Բարի երեկո, դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել խորհրդակցություն, որին քննարկվել են 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված գիտական ոլորտի ֆինանսավորման ուղղությունները։ Վարչապետը նշել է, որ 2022 թվականի բյուջեով գիտության ֆինանսավորումը 2021-ի նկատմամբ կաճի մոտ 85%-ով, իսկ գիտական թեմատիկ հետազոտություններին հատկացվող գումարները կավելանան 2.5 անգամ, կազմելով 6 միլիարդ 700 միլիոն դրամ։ Փաշինյանը ընդգծել է նաև կառավարության նպատակադրվածությունը նպաստելու գիտության բնագավառի առաջընթացին և կարևորել մասնավոր հատվածի հետ համագործակցությունը։ Ուզում եմ հիշեցնել, որ 22 թվականի բյուջեով գիտության ֆինանսավորումը 21 թվականի նկատմամբ աճում է շուրջ 85%-ով, իսկ գիտական թեմատիկ հետազոտություններին հատկացվող գումարներն ավելանում են 2.5 անգամ, կազմելով 6.7 միլիարդ դրամ։ 2017-18 թվականների նկատմամբ գիտության համախառն ֆինանսավորումը ըստ էության կրկնապատկվում է, և սա շատ կարևոր արձանագրում է։ Ուզում եմ արձանագրել նաև, որ մենք արդեն ընդունել ենք ծրագիր մինչև 2026 թվականը գիտության ոլորտի աշխատողների բազային աշխատավարձի աճի վերաբերյալ։ Ըստ էության գիտաշխատողների աշխատավարձը, որ այսօր կազմում է 90,000 դրամ, շուրջ 90,000 դրամ, մեր ընդունած որոշմամբ 2026 թվականի դրությամբ կլինի 276,000 դրամ, որը աճը 206%-ով։ Իսկ գիտական ստորաբաժանումների ղեկավարների աշխատավարձերը, որ այսօր կազմում է 141,000 դրամ, 2025-26 թվականներին կդառնա 477,000 դրամ, աճը կազմում է շուրջ 238%։ Եվ սա ըստ էության մեր քաղաքական վերաբերմունքն է գիտության ոլորտի նկատմամբ, և այս քաղաքականությունը իհարկե շարունակվելու է, բայց այսօրվա մեր քննարկման հիմնական նպատակը նա է, որպեսզի մենք տեսնենք, թե այս ֆինանսավորումը ինչպես ենք տեղաբաշխում, որպեսզի ոչ թե միայն աշխատավարձերի բարձրացման մասին վերնագիր լինի, այլ մենք նաև կարողանանք ակնկալել միջնաժամկետ հատվածում կոնկրետ արդյունքներ, և ոլորտը այս ֆինանսավորման ազդեցությունը տեսնի, որը հետագայում իհարկե կարտահայտվի նաև տնտեսության մեջ։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ այսօր ժամը 13-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ անհետ կորել է Մարտունու շրջանի Ճարտար քաղաքի 1956 թվականին ծնված բնակիչ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նա մոլորվելու հետևանքով հայտնվել է Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում և վերջիններիս կողմից վերցվել է արգելանքի։ Դեպքի մասին անմիջապես հաղորդվել է ռուս խաղաղապահներին, բանակցություն են ընդհանում քաղաքացուն հայկական կողմին վերադարձնելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ զինված ուժերի օդաչուները այս օրերին իրականացնում են ուսումնավարժական թռիչքներ դեկտեմբերի 2-ին և 3-ին։ Նոր ուսումնական ծրագրի համաձայն ուղղաթիռներով իրականացվել են հրդեհաշիջման վարժանքներ։ Անհրաժեշտության դեպքում ռազմական օդաչուները պատրաստ կլինեն ակտիվորեն ներգրավել անտառային հրդեհների մարման աշխատանքներին, նշվում է Պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզյանը ԵԱՀԿ արտաքին գործերի նախարարական համաժողովի շրջանակներում հանդիպել է Հունաստանի արտգործնախարարի հետ, մտքեր են փոխանակվել տարածաշրջանային և միջազգային փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի, նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի շուրջ։ Միրզյանը կարևորել է Եվրամիության և Եվրամիության անդամ երկրների դիրքորոշումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական և համապաշտպան կարգավորման վերաբերյալ։ Ընդգծվել է նաև ռազմագերիների և այլ պահվող անձան շուտափույթ հայրենադարձման, միջազգային կառույցների, Արցախ անխոչնդոտ մուտքի ապահովման անհրաժեշտությունը։
Միրզոյանը հանդիպել է նաև Ղրստանի արտգործնախարար Կազակբաևի հետ, նրանք ստորագրել են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության և Ղրղզական Հանրապետության արտաքին գործերի նախարարության միջև 2022-24 թվականների համար համագործակցության ծրագիրը։ Հայաստանի արտգործնախարարը հանդիպել է նաև Ֆինլանդիայի գործընկերոջ հետ, Միրզոյանը զրուցակցին ներկայացրել է Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հետևանքով ստեղծված իրադրությունը, կարևորելով իրավիճակի դեեսկալացիայի նպատակով միջազգային հանրության կողմից հասցեական արձագանքը։ Հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրների համատեքստում ընդգծվել է հայ ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց հայրենադարձման անհրաժեշտությունը։ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը նոր պատժամիջոցներ են սահմանել Բելարուսի նկատմամբ, դրանք վերաբերում են պետական պարտքին 20 մարդու և 12 ընկերությունների։ Միացյալ Նահանգները մասնարարապես արգելել է ամերիկյան հիրավաբանական և ֆիզիկական մարմիններին 90 օրից ավելի ժամկետով վարկ տրամադրել Բելարուսի ֆինանսների նախարարության ու զարգացման բանկին։ Այս ամենը տեղի է ունենում Բելարուսի և Լեհաստանի սահմանին միգրանտների հետ կապված ճգնաժամի պատճառով։ Իսկ Գերմանիայում հանդիսավոր կերպով հրաժեշտ են տվել կանցլեր Անգելա Մերկելին, նա Գերմանիայի կանցլերի պաշտոնում արդեն 16 տարի է։ Ֆրաու Մերկելը առանցքային դերակատար է ոչ միայն գերմանական, այլև ողջ եվրոպական միության քաղաքական իսթեբլիշմենթում։ Նա Գերմանիայի կանցլերի պաշտոնը ստանձնեց 16 տարի առաջ, այժմ հեռանում է։ Անգելա Մերկելին հատուկ հանդիսավորությամբ են ճանապարհում, կառավարությունում նրա պատվին հատուկ արարողություն է անցկացվել, բայց մինչ գեղարվեստական մասը Մերկելը մի կարճ ելույթ է ունեցել։ Ես այսօր կանգնած եմ ձեր առաջ, երախտագիտություն ու խոնարհություն եմ զգում։ Խոնարհություն այն պաշտոնի նկատմամբ, որ երկար ժամանակ զբաղեցրել եմ, երախտագիտություն այն վստահության համար, որ ես զգացել եմ։ Վստահությունը կարևոր կապիտալ է քաղաքականությունում։ Դա ուղղակի տրված սովորական բան չէ։ Դրա համար ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ապա համավարակի օրինակով բացատրել, թե իրականում ինչ է նշանակում այդ վստահությունը։ Համավարակի վերջին 2 տարին, ինչպես խոշորացույցի տակ ցույց տվեցին, թե որքան մեծ նշանակություն ունի քաղաքականության, գիտության, հասարակական դիսկուրսի նկատմամբ վստահությունը, եւ միաժամանակ որքան այն փխրուն կարող է լինել։ Մեր ժողովրդավարությունը գործում է փոփոխական պահվածքի քննադատության ու ճշգրտման յուրահատկությունների մեջ։ Այն ապրում է շահերի մշտական հավասարակշռման եւ միմյանց հարգելու համերաշխության ու վստահության փաստերի նկատմամբ վստահության հաշվին։ Իր կառավարման ժամանակահատվածի որոշ մանրամասներին էլ անդրադառնալով, իր մաղթանքն է ասել կառավարության նոր ղեկավարին։ Համոզված եմ, որ ապագայում ամեն ինչ կհաջողվի, եթե չտրվենք հուսահատությանը, նախանձին հորետեսությանը, այլ աշխատենք ուրախությունը մեր սրտերում։ Ամեն դեպքում ես միշտ հավատարիմ եմ եղել այս մոտեցմանը, ապրելով Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում, առավել ևս ազատության պայմաններում։ Այս ուրախությունն է իմ սրտում, որ մաղթում եմ բոլորիս և փոխաբերական իմաստով մեր երկրին ապագայում։ Երբ Մերկելն ավարտել է ելույթը, նվագախումբը մի քանի երգ է կատարել, որոնք անձամբ Մերկելն է ընտրել։ Ըստ ավանդույթի, բարձրաստիճան գործիչները կարող են զինվորական նվագախմբին մի քանի երգ պատվիրել նման արարողությունների ժամանակ։ Մերկելն ընտրել է գերմանական փանկի մայրը համարվող Նինա Հագենի «Դու մոռացել ես գունավոր ֆիլմը» երգը։ Մերկելը բացատրել է, որ փանկ երգչուհու ստեղծագործությունը և հատկապես այս երգը իր երիտասարդական տարիների ամենավառ պահերից է։ Նվագախումբը կատարել է նաև Մերկելի ընտրած ևս մի քանի ստեղծագործություն, այդ թվում եկեղեցական։ Լրատվամիջոցները նկատել են, թե ինչպես է Մերկելը հուզմունքով նայել նվագախմբի կատարմանը։ Հանդիսավոր այս արարողությունը Անգելա Մերկելի այս պաշտոնում աշխատանքի խորհրդանշական ավարտն է, բայց դե յուրե նա դեռ մի քանի օր կշարունակի Գերմանիայի կանցլեր լինել։ Այդ պարտականությունները կդադարի կատարել դեկտեմբերի 8-ից։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ներկայացրել է ձմեռային շրջանում կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի նոր ծրագիր, այն չի ներառում շատդաունի և լոկդաունի հնարավորությունը։ Այն նախատեսում է 5 կետ՝ պատվաստանյութի բուստերային դեղաչափերին ամերիկացիների հասանելիության ընդլայնում, ընտանեկան պատվաստումների համար կլինիկաների բացում, անվճար տնային թեստավորման հասանելիություն, համավարակին արձագանքող խմբի թվաքանակի ավելացում և գլոբալ իմունիզացիային ուղղված
ջանքերի ակտիվացում։ Միացյալ Նահանգները օմիկրոն շտամի տարածման պատճառով մինչև մարտի 18-ը երկարացնում է տրանսպորտում դիմակ կրելու պահանջի գործողության ժամկետև, հաջորդ շաբաթվա սկզբից ներդնում պարտադիր պատվաստման պահանջ երկիր ժամանողների համար։ Առաջին հայտնի չէ, թե արդյոք կորոնավիրուսի օմիկրոն շտամի հետևանքով մահվան դեպքեր կան։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտնել է առողջապահության համաշխարհային կազմակերպության պաշտոնական ներկայացուցիչ Քրիստիան Լինդմայերը։ Նրա խոսքերով վիրուսի նոր տեսակի մասին առավել հստակ տեղեկություններ կլինեն մի քանի շաբաթից։ Առաջին տեղեկություններ են հավաքվում բոլոր այն երկրներում, որտեղ այն հայտնվել է։ Իսկ հարավային Աֆրիկայի ներկայացուցիչները հերթական անգամ հայտնել են, որ այս վիրուսի դեպքում ախտանշանները մեղմ են։ Հայաստանում երեք հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 399 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 6.1%։ Գրանցվել է 15 վարակագրի մահ, որից 2-ը այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդների թիվը շարունակում է նվազել, այժմ 11405 է։ Հայաստանի տարածքում կան փակ ճանապարհներ, փակի ամբերդ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից դեպի Քարիլիչ տանող հատվածը։ Քարաթափման վտանգի պատճառով Զովունի գյուղից դեպի Կորեայի ձոր տանող ճանապարհը ժամանակավորապես երկկողմանի փակ է։ Գեղարքունիքի, Լոռու, Շիրակի, Արագածոտնի, Սյունիքի մարզերի ավտոճանապարհներին մերկասառույց է, որոշ հատվածներում նաև մառախուղ։ Ստեփան Սմինդալարսը բաց է։ Այս քանը կհանդիպենք ժամը 20-ին։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։